Դե ինչ, բարև հայ, դուք գտնվում եք Վա Games YouTube-յան ալիքում, մենք այսօր խաղում ենք Minecraft, ու այսօր մենք անել ենք մոդերի ցուցադրում, այսինքն ձեզ մոդեր եմ ցույց տալու, եկենք անցնենք արդեն վիդեոյին։ Էհե, Ժորժ ջան, առաջին մոդը ուզում եմ ցույց տամ, բան, ուտելիքների մոդ ա, կարեք սրանով դուք սարքեք ինչ-որ կինո, եթե կինո եք նկարելու իհարկե Minecraft-ում, կարեք սարքեք ու սրանով դուք բան անեք, խանութ բացեք ու մեջը ծախեք տարբեր ապրանքներ, ունեք ստեղ մառոժնիներ կան տարբեր տեսակի, ժողովուրդ ջան, էհե։ Էս էս մառոժնիներ են, պաղպաղակներ են, եկեք էս էլ լցնենք ստեղ, ու ստե ամենալավ բաները էս բաներն ա, փողերն ա, ու սրանք ինչքան ես եմ տեղյակ, հայ ա սարքել էս մոդը, սրանք են ժողովուրդ ջան, всё, ռուբլիներ են իրանք, բայց չգիտեմ, խի հայկական դրամը չկա, բայց ոչինչ։ Ուրեմն եկեք մտնենք ստեղ ու տեսնենք սրանք։ Եկեք մի հատ սրանք վերցնենք ու շարունակենք։ Էհե, Ժորժ ջան, շարունակում ենք։ Ուրեմն, ստեղ լոլիկներով ինչ-որ բոշկա է, որը կարակ բացեք ու մեջ ինչ-որ իր դնեք։ Անցանք հաջորդին։ Սա տեքստուրա է ինքը մեջը, չես կարող օրինակ բացես մեջը, չէ, կարաս մի վայրկյան։ Հրե, ժողովուրդ ջան, դուք իրան գումար եք տալի, ինքը դրա դիմաց ձեզ տալիս է, օրինակ, չիպսեր կա, ոնց որ սրանք դաշերակ են, սոկեր, Ֆանտա, Սպրայթ, Կոկա-Կոլա ու տենց տարբեր բաներ։ Ուրեմն, ստեղ կա ինչ-որ սեղանիկ, որի վրա դուք ուղղակի բան կարաք դնեք, ինքը ուղղակի բան ա։ Ամենակայֆ բանը, եւի դուք արդեն տեղակ հայկական դրոշը ստեղ հետևն է, եկեք էսը տենանք, հրես, հայկական դրոշը ինքը քշվող մեքենա է, եկեք քշենք, ըհը։ Էս էլ էս մեքենան ու նայեք իր ամենակայֆ պահը, իրան է կարակ, իրա բեռնախցիկում բան դնեք, նայեք, ինքը սովորական սունդուկի նման ա ոնց որ, մի հատանոց, որովհետև մեծը շատ ա։ Էս էլ ա բան, բոշկա, որի մեջ էլի կարակ ինչ-որ բան դնեք, ուրեմն սա մարդ ա, էլի ինքը տարգովլի է ավելի շուտ, նայեք, ըստեղ դուք իրան փող եք տալու, ինքը ձեզ տալու ա միս, այ շուտ եկեք ասեմ, սթեյք, ոչխարի միս, հավ, կռոլիկի միս, ամեն ինչ տալու ա, նույնը հում բաները։ Անցանք պոլկեքին։ Էս սաղս է գիտենք, որ սուպերմարկետ սիմուլյատորի մեջից ա, ես էդի հիշում եմ, եկեք սրանք ստեղ դնենք, մի հատ դենանք ինքը ոնց ա աշխատում, բայց ոնց որ չկա, հա, վրեն տեքստուրա, ախի չի թազուց բացվում ինքը, մի վայրկյան, չհասկացա, խի ասենց վատ աշխատում, լավ, ոչինչ, անցանք հաջորդ իրերին, արես ավտո շատ լավն է իմ արև։ Էհե, ժողովուրդ ջան, էս է մնացած էլի հայկական դրոշը, հրես, ու կապույտ ինչ-որ բան տակը, բայց չհասկացա սա ինչի համար է, ոչինչ, լավ։ Էհե, համակարգիչ, որը ոնց որ Windows է, այո, տարգովլյա, արա, արա շատ կայֆ ա, ժողովուրդ ջան, նայեք, դուք իրան իզումռուդ եք տալի, ինքը ձեզ տալիս ա գումար, դուք իրան գումար եք տալու, ինքը ձեզ տալիս ա իզումռուդ, նայեք ինչ կայֆ տա բան ա, համակարգիչ ա, շատ լավն է, ժողովուրդ, շատ։ Ուրեմն, աթոռ, որի վրա ընդամենը կարանք նստենք, կամ չէ, չենք կարող նստենք, խի չենք կարող նստել, ուղղակի ինքը էլի ինչ-որ մեջը դնելու բան, մեջը բան դնելու ինչ-որ բան ա, աթոռ, ինքը սովորական մարդ ա, իրա ձեռը փող կա, ուրեմն, էլի նույն բան, օ, ստեղ կարանք արդեն նստենք, էս ինչ ա, մառազիլկա, որի մեջ պաղպաղակներ են, ժողովուրդ ջան, եկեք նայենք, սրա հետ է կարանք տարգովլյա անենք, մենք գումար ենք տալու, ինքը տալու ա մեզ պաղպաղակներ, էս էլ ա ինչ-որ մարդ ու ինքը տարգովլյայի համար ա, ոնց հասկացա, չէ, ինքը սովորական մեջ էլի ինչ-որ բան դնելու, էս էլ սովորական ա, որի մեջ դուք կարաք, դուք ձեր ուզած բանը սենց դնեք ու ինքը ցույց չտա ստեղ սրա նման, ու էդի շատ վատ ա իմիջիայլոց։ Սենց պուճուր մարդու կա, սա ասեմ, լավ ա կինոներ նկարելու համար, եթե դուք ուզում եք Minecraft-ում կինո նկարեք։ Ուրեմն, եկեք անցնենք հաջորդ մոդերին, տենանք, նու, հաջորդ իրերին, օրինակ, ստեղ, էս ինչ ա, չեմ հասկանում։ Սրանք ինչեր են, եկեք մի հատ իջնենք ներքև ու տենանք, всё։ Էսի ինչ-որ բան չի լինում, սա չի լինում, սա է, սա է։ Լավ։ Տենանք ստեղ ինչ բաներ կա էլի, ապրանքներ, օրինակ սրանք չենք նայ, եկեք սրանք վերցնենք, ինչ է սա։ Մարդ, մարդ և էլի մարդ, նայեք, կարմիր, բայց սխալ են արել, ասենք, թե չեն սենց արել, կարմիր, չէ, սենց կողքը կարմիր, էլի կա, էս կապույտը թող մնար ստեղ, ու ստեղ մի հատ նարնջագույն անենք, որ կարմիր, կապույտ, ծիրանագույն լիներ։ Անցանք ստեղ ուրիշ բաներին, ոնց որ չկա, թե կա։ Ահա, ժողովուրդ ջան, ստեղ, հա, ստեղ էլ բան է ունենք, եկեք սրանք էլ մի հատ նայենք, Doritos, Coca-Cola ու սա ինչա գրած վրեն։ Չէ, այս մեկը։ Չգիտեմ էս ինչա, բայց վստահ է ու սրանք իմիջիայլոց լինում է խմել։ Եվ ի ծարավը հագեցնելու համար է, չէ, ռեգեներացիա 2։ Coca-Cola-ն եկեք տենանք ինչ ա անում, ախպեր ջան։ Եվ Coca-Cola-ն скорость 2 ա տալի, եկեք նայենք, հա, մենք ճարագացանք, ոնց հասկացա։ Օրինակ, Doritos-ը մեզ ինչ ա անում, ինչ գեներալ, ոչ մի բանի չտվեց, Ֆանտան, Ֆանտան ինչ կտա մեզ, Ֆանտան է ոչ մի բան չտվեց, չէ, ոնց որ երկուսն է скорость 2 տվեցին, որովհետև սա էլ էր 30 վայրկյանով։ Էհ, ժողովուրդ ջան, այսօրվա մոդերը այսքանն էին, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, այս վիդեոյի տակ հասնենք 25 լայք, ու ցույց կտամ այս մոդերը ինչ ծրագրով եք քաշելու, կամ, լավ, եկեք 25 չհավաքենք, հավաքենք 30 լայք, ու ցույց կտամ այս մոդերը ինչի ոնց եք քաշելու, դուք եք քաշեք, դուք եք խաղարեք, կինո նկարեք, ինչու չէ, նաև ես էլ կմտնեմ լայք կգնեմ, նաև լայք կգնեմ, լայք կդնեմ, նաև կարող է կոմենտ գրեմ, չգիտեմ, եթե կինո նկարեք, էլի, ինձ անպայման կնշեք։ Այսքանը ժողովուրդ ջան։ Կհանդիպենք հաջորդ վիդեոյում, լայքերն ու բաժանորդագրությունները չենք մոռանում։